Հայ երգչուհիները սիրված եւ ճանաչված են ոչ միայն Հայաստանում, այլեւ շատ ու շատ եվրոպական երկրներում։ Այս երգչուհիները իրենց արվեստով, հմայքով, մատուցման եղանակով եւ իհարկե անչափ գեղեցիկ ձայնով գերել են շատերի սրտերը։ Նրանք լավագույնս ներկայացում են հային ու հայկականը միջազգային երկրներում։ Օրերը ԵՄ հատուկ իր ընթերցողների համար առանձնացրել է այն հայ երգչուհիներին, ովքեր մեծ պահանջարկ ունեն նաեւ եվրոպական երկրներում։ Ցանկը իհարկե գլխավորում է ամենասիրված եւ ճանաչված երգչուհիներից մեկը՝ Սիրուշան։ Նշենք, որ Սիրուշան վերջերս մասնակցել էր Դուբայում կայանալիք միջազգային դիաֆա մրցանակաբաշխությանը, որին Հայաստանը մասնակցում էր առաջին անգամ հանդինս նրա։ Երկրորդ հորիզոնականում Հայաստանի ամենաօրիգինալ, ամենագեղեցիկ, ամենաարտիստիկ եւ գրավիչ երգչուհի Լիլիթ Հովանիսյանն է։ Երգչուհին հաճախ է ներկայանում տարբեր երկրների ազգային ոճով եւ ներկայացնում նրանց արվեստը, իսկ ահա մարտի 9-ին մեկնարկեց նրա Dream խորագիրը կրող համաշխարհային համերգաշարը։